Ողջույն սիրելի հետևորդներ, ելակեց թալի շրջանակներում այսօր գեղեցիկ միջոցառման են գրավիրված Ծաղկաձորի Մհեր Մկրտչյան 16.1 հասցեում, այսօր պաշտոնապես իր դռները բացեց Դահուկ Գարեջրի գործարան ռեստորանը, որն իր տեսակով առանձնահատուկ է, որովհետև այստեղ արտադրվում է ֆիրմային 4 տեսակի գարեջուր։ Վայրը շատ լավն է ընտրված, ժամանակակից դիզայնով, շենքը արդեն դրսից գրավում է, կարծում եմ, որ հիանալի նախաճաշի վայր է նաև։ Սա այն եզակի վայրերից մեկն է, որտեղ կա հենց գարեջրի արտադրություն, ու դու կարող ես տեսնել, թե ինչպես է ստեղծվում գարեջուրը, դա կարծում եմ նաև շատ գրավիչ է։ Գարեջրասերները հաստատ կգտնեն իրենց համար լավագույն համը։ Ուշագրավիչ է, որ երկրորդ հարկը ու երրորդը շատ տարբերվում են դիզայնի ինտերիերի տեսակետից, երրորդ հարկում են ծիծեռնակներով պանոները, շատ յուրահատուկ են սարքում, իսկ երկրորդ հարկում իհարկե շատ կանաչ զոնա։ Ամենալավը, որ Ծաղկաձորը դառնում է շատ ակտիվ, ցանկանանք, որ շատ լավ աշխատի, լիքը լավ հյուրեր ու միշտ համեղ լինի, ինչպես այսօր։ Մենք արդեն ստեղ երկրորդ անգամ ենք ու երևի բացառություն ենք, որովհետև միշտ առաջի անգամ է մարդիկ փորձում, մենք երբ որ բացված չէր, ընտանիքով եկել ենք, նկարել ենք ամեն ինչ, փորձել ենք ամեն ինչ, համոզվել ենք, որ սաղ լավ է, նոր ասել ենք հանգիստ կարակ բացեք։ Ես ասեմ, որ անամբեր սպասում եմ, երբ որ բացօթյա հատվածը բացի, որտեվ տեսանը բավականին սիրուն է, ինձ թվում է շատ հավես ընտանեկան երեկո կարելի անցկացնել, իսկ ընդհանուր ինտերիերը դետալներով շատ սիրուն մտածված է, շատ Ծաղկաձորյան է։ Շատ գեղեցիկ տեղ է, շատ կարևոր է, որ գարեջուրը տեղում է ապրում ու բոլոր այցելուները կարող են առաջին հարկում տեսնել տապանցիկ ապակիա ու ամեն ինչ երևում է, շատ համեղ գարեջուրը։ Այսպես ասեմ, կարելի է շատ հանգիստ Երևանից նստել ավտոմեքենան, քշել, գալ, հասնել Դահուկ, Ծաղկաձոր ու շատ լավ ժամանակ անցկացնել լավ մարդկանց հետ։ Միանշանակ ես եւս երկրորդ անգամ եմ գալու Դահուկ, քանի որ ինձ մոտ արդեն տպավորվել է, եթե Ծաղկաձոր, ապա միայն Դահուկ։ Առանձնահատկությունը կարծում եմ գարեջուրն է, որը արտադրվում է այստեղ, եւ առհասարակ սպասարկում են շատ դուր եկել եւ խոհանոցնել ուղղակի հիանալի է։ Ամեն ինչ իդեալական է։ Կարծում եմ, որ շատ հաջողություն կունենա, որովհետեւ ամեն ինչ արված է դրա համար, ու երաշտական մասն էլ շատ ճաշակով երաշտություն, շատ ճաշակով ամեն բան արված է։ Շնորհակալ եմ ու շատ ուրախ եմ, որ համագործակցությունը հենց այս ռեստորանի հետ։ Խորհուրդ կտամ բոլորին իհարկե գալ, եւ ոչ միայն բոլորին, այլ նաեւ ինձ, ես ինքս կլինեմ, իմ ընտանիքի հետ եւս առիթ կլինի, հյուր կլինեմ, այսօր հարգելի պատճառներով կնոջս հետ չեմ, մենակ եմ, իր հետ եւս կլինենք, ինչպես նաեւ իմ ընկերներին եւս, ովքեր որ արդ երկրից կժամանեն, միանշանակ կբերեմ ու տեղանքը շատ գեղեցիկ է, վիյուն հետաքրքիր է, շատ ու կարելի է զբարձրունգից սահել։ Այնպես որ եկեք Դահուկ ու սահեք ձեր սիրո Դահուկներով։ Կրկնվեմ եւ ասեմ, որ շատ դուրս եկավ այս կոնցեպտը, մտածված Հայաստանում շատ աշխատող կոնցեպտ, Ծաղկաձոր գալուց չենք մոռանալու Դահուկը։ Ինձ այստեղ հետ կբերի կարամելի գարեջուրը եւ իհարկե Դահուկները։ Ինձ շատ դուր եկել դիզայներական հետ, որ ինքը Դահուկ խորհրդանշում է Դահուկի հետ ու պատերին ամբողջը Դահուկներով պատկերված բաներ հետ, տեսարանը շատ, որ ինձ դուր է եկել, որ պատկերացնում եմ, որ մարդիկ գան այստեղ նստեն ու նայեն այդ տեսարանին, ինչքան գեղեցիկ է լինելու տարբեր հենց եղանակներին ու ընդհանուր ատմոսֆերան, ընդհանուր, չգիտեմ, ամեն շատ լավ է։ Ասեմ, որ փորձել եմ ձկից, որ շատ եմ հավանել ու եթե ցանկանում եք սալմոնով ուտելիք, ուրեմն եկեք այստեղ։ Ինձ դուր է գալիս իր կոնցեպտը, որ մարդ այստեղ կարող է գտնել իրեն տրամադրության համապատասխան գոտին, այսինքն այստեղ ավելի ժամանցային է։ Ես պատկերացնում եմ ամռանը վերևը բացօթյա ավելի հանգիստ բնության գիրկը կարող է մարդիկ ընդգրկել,
Իսկ ինչ վերաբերվում է, որ ես կգամ ստեղ, կարծում եմ իր սննդի ու գարեջրի համի համար, որտեղ բավական որակյալ էր ամեն ինչ։ Դահուկը Ծաղկաձորում գտնվող ռեստորան է, որը հիմնված է գարեջրի արտադրությամբ։ Դահուկում մարդը մոտ է ավելի շատ բնությանը։ Մենք արտադրում ենք 4 տեսակի գարեջուր, որոնցից կարմիր իպան, կարմիր ինդիան փեյլելը, տարածաշրջանում միայն մենք ենք արտադրում։ Ունենք շվարց տեսակի գարեջուր, ունենք հել և ունենք վեյս։ Մեր բոլոր գարեջրերի հումքը ներմուծված է Գերմանիայից և արտադրվում է գերմանական տեխնոլոգիաներով։ Այ հետաքրքիր է, դահուկի հեռանկարներն ինչպեսին են, կարող է արդեն այլ քաղաքներում էլ բացվել դահուկ։ Այո, հնարավոր է այլ քաղաքներում բացվի դահուկը։ Մեր նպատակն է փոխել սպասարկման ոլորտում ստանդարտ կլասիկ սպասարկման ոճը, ունենալ մեր սեփական ոճը։